World famous Charles Aznavour visited the Blue Mosque, a mosque in the center of Yerevan. The 89-year-old singer toured the area and took photos to post them online and show there is a functioning mosque in Yerevan. We are a state having the Jews, Protestants, so I want to take photos to post them online, he told the guide. Aznavour said, Armenians of diaspora are accustomed to live next to people of other religions. The famous singer will stay in Yerevan for additional 2 days. On Monday, Charles Aznavour gave a concert in Yerevan, which was attended by presidents of Armenia and France. Es հին ժամանակ է ես ժամանակը մետրոն Voilà. Bye bye. Մյուս անգամ եթե հայերեն։ Մերսի, շնորհակալություն։ You are welcome. Ողջություն։ Եվ լավ հիշեք մեզ։ Չեմ մոռանալ։ Մեր մտքից լավ հիշեք։ Մյուս անգամ ավելի շատ ժամանակ։ Այո։ Գիտակ լսեք, նա կոպե։ Մյուս անգամ կանի ու հոգի հետ է սկսվելը։ Հես այդ բեր։ Հես այդ բեր։ Հես այդ բեր, այո։ Պեսա սեգալձի, պայսա ստել չէ եգալց։ Պիտի ես տեղ մստիտը գատես։ Երկու երեկ ընտանիք ունենք մեր շուրջը։ Եվ մեզ պես կապրին։ Դանալացին, որոշը ծուցակցով նա պայսել մի անգամ եղել։ Բարեկամություն լավ։ Բարեկամություն լավ։ Բարեկամություն լավ։